հավաքվել շատ են մոռած կոտները մոռանալու ձևերն են շատ ձեռ մոռացնելու ձևերն են Բարևներ ձեզ, ողջույններ ձեզ։ Մեկ warken։ Okay, այստեղ ես բաներն եմ տեսնում, կոմենտները։ 1000, 1000, 1000, 1000 բարի երեկո ձեզ։ ես պս ուզում եմ հետա քրքիր միած այսպես վերջական լայվ ներկայացնել հետաքրքիր ձևով ամեն ինչ բացատրեմ, որովհետև ինչպես երևի թե զգում եք the wind of change, այստեղ վերջապես մեզ, մեզ մոտ է լյալուսնից առաջացած։ Շոկ էր հետո եկավ լյալուսին, լյալուսինը գնաց, շոկը վերացավ, եւ հիմա մենք ունենք շատ հավայս, քամի, անձրև եւ այլն եւ այլն։ Նույնը կարելի է ասել, մեր հայկական քաղաքական դաշտի մասին, որովհետև այսպես ոնց ասեմ, հեղձուցիչ է շատ, այսինքն <th>հեղձուկը կապել էր մեզ բոլորիս։ Եվ հիմա շատ վճռորոշ կերպով Փարքաստոն, այս ամեն ինչը մտնում է իր տرامբոնական ելքին։ Եվ ես այսպիսի խորին համոզմունքով չի ասի, եթե չլինեին թերուսական եւ թե ամերիկյան հետաքրքիր գործոնները ազդանշանները, որոնք այդ մասին են խոսում, geokhaqakan arrumov ներկայացրել եմ, թե ինչպես է այդ բախման ճնշումը ավելանում եւ ավելանում ողջ տարածաշրջանում, աննդատ ներկայացրել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կատարված է երկու տարի առաջ geokhaqakan լուրջ զարգացումների, գլոբալ զարգացումների արգասիքեր, այն ամենևին ինքնաբուխ չէ հայաստանի ներսում ծնված այսպիսի ինչ որ եսիմ ինչ չէր արհեստական օրակարգով էր ծնված եւ նույն արհեստական ոչովեն իր չակերտավոր դրամաբանությունն է ցանկանում այդ թավիշը տելադրելու մեջ բոլորից երկու տարի քաղաքագիտությունից, ģեոքաղաքականությունից, հասարակագիտությունից, իրավագիտությունից, ժողովրդավարական, ու կառավարման ժողովրդավարական մեթոդաբանությունից, չգիտեմ քանի հազար կիլոմետր է սոաբար բանն եմ օգտագործում, որ տենց գալակտիկաներ հերրու, ուրեմն երևույթների ենք մենք ականատես լինում, այտիս պատճառով էլ չկային արգասիկը, այսինքն ոչ կոնստրուկտիվ ուժը, կառավարման փորձ ունեցող ուժը Այնուժը, որի եկել է իշխանության ըստեյության ոչ թե կառավարելու, այլ քանդելու, չի կարող ունենալ այսպես պտուղներ, հա, նորմալ։ Ու տեսնում եք, թե ինչպեսի ջղաձգումների մեջ է Թավիշ կոչեցյալը, որովհետև ինչպես որ նկատել եք ինքներդ ընդդիմությունը տարբեր-տարբեր ճակատներից, տարբեր ինդիմադիր ուժեր, ազգային ուժեր, բնապահպանական ուժերը, նրանք ովքեր Արցախի ուրեմն իրավունքները պաշտպանելու, Արցախը անկախ պահելու համար են պայքարում եւ դրա համար ես վերնագիր եմ դրել եմ լայվի վերնագիր, որովհետեւ այս ամենը ինչ որ տեսնում եք, այս կապիկությունները, որ իշխանությունն է անում, ամբողջ դեմոդրատությունը, որ ազգային մտածելակերպը երբ պետականում այդ մտածելակերպ կրողներն են ներկայացնում եւ այն ամեն ժղաձկումները, որոնք տեղի ունենում տարածաշրջանում եւ ուղագիորեն ազդեցություն են թողնում մեզ վրա, բոլորը կապված են Արցախի հետ։ Բոլորը կապված են Արցախի հողերի հետ։ Կլինեն դրանք Հայաստանում, թե ոչ, այսը խնդիրը։ Մնացած ամեն ինչը, ամեն ինչը, որ այս թավի շքատարումը այ այդ թեմայից շեղելու Ի։ շատ էլպես ոնց ասեմ ոչ եզակի կոն մետոդաբանությունն է որը բավականին արդեն էքսպոզը եղել ոնց է բացահայտվել է եւ շատ հրաշալի է որ ես տեսնում եմ արդեն օնլայն տիրույթում ինչպես են մարտիկ օրինակ ինչպես են արձագանքում աննա հակոբյանի երեքվա հարցազրույցին որոշ թավշիսների իսկապես հիման հայտարություններին այսօրվա զարիի հի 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 հիման հայտարարությունը հի Ես ես ուզում եմ այս լայվը ձեզ ներկայցնեմ ինչ-որսի կտրվածքով որ Թավիշը լավ սեղմված է, ուրեմն Անտիաշապատ եւ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսը, Այշապատ Սերսարքսյանը շատ գեղեցիկ շախմատային հաշվարկներով ներկայցնում է այն բոլոր օրակարքերը, որոնք իրենց դեմ էր մղել ես Թավիշը, ամբողջովին արհեստական իր պատասխանները ներկայացնելով, առանց որևէ հիմնավորումների, առանց որևէ փաստարկների, այ այդ նույն Թավիշը հարցականի տակ էր դրել մեր ապրիլյանը եւ այդ նույն Bolt-ը, որը պահանջել էր եւ սկիզբեր տվել այդ գործընթացին, հիմա փորձում է այ կերպ մտնել եւ շատ սիմվոլիկ է, որ այն հարցազրույցը որնա տվել է, ուրեմն կհերարցակվի օրինակ Armeus TV ալիքից եհ եթե ասնում եմ ինչպես է հույդա մարմինները թե Սփյուռքում եւ թե Հայաստանում շատ էլպես ոնց ասեմ դասական ապտակների ընթարկում Սփյուռքի հարցերով բոլոր բլթոցները որոնք կատարում են Զարայ Սինանյանը կամ այլ ուժեր, Թավշիա եւ այլն եւ այլն քաղաքական ուժ, այլ այլ ուժ որը ավանդական կուսակցություն է եւ որին Նիկոլ ահամարցակվել էր անվանել զրո քաղաքական ուժ ունեցող ցույց է տալիս որ քաղաքական ուժը դա парламентում ղշղշոցի մեջ չի, այլ գլուխը կախ գործանելու եւ ամեն աղետի պատրաստ լինելու մեջ, ինչը իրենք ուղակի դեր կատարյալ կերպով ցույց են տալիս բուրջամուտում։ Ես շատ կուզե նայեմ, որ մեր հասարակությունը ոչ թե vartheta տակ մնացած լիներ այն աստիճան, որ չհասկանար դաշնակցության գործոնը Արցախի ազատամարտում, Արցախի վերաբնակեցման հարցում, դրանք մեր patմության մաս են, դրանք մեր ազգային զարթոնքի մաս են, դրա զարթոնքը այդ զարթոնքը այնպես Ու ժգնություն ուներ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր ամեն ինչը թողած, անցել էր Իրանց ցույց լացնելու հետևից, անցել էր բոլոր ազգային ուժերին ցույց լացնելու հետևից, որտեղ իսկապես իրենցից իր ամենամեծ վտանգը զգում, եւ մենք պետք է կարողանանք որպես ես հատկապես հայաստանի իմ հայրենակիցներին եմ ուզում հուշել, որ չթերագնատեք բਾਰੇ վեր ծե շնորհակալություն որ մի անում եք չտերա գնահատեք դաշնացության դերը այդ անվտանգության եւ պաշտպանության զարգացման Հա եւ չթերագնահատեք։ Իսկ հիմա դուք հենց այս օրերին, որ հիմա ես եմ խոսում, դուք տեսնում եք թե ինչպես են այդ կառույցները աշխատում, բուրջամուդում, ինչպես է լիբանանահայի սփյուրքը այդ կառույցների շնորհիվ կարողանում ինքնակազմակերպվել ամենափոքր ժամանակահատվածում, կարողանում է աղետներ դիմակայել, որովհետև Լիբանան այ հայ համայնքը թե քաղաքացիական պատերազմ է տեսել, թե պատերազմներ է տեսել, եւ թե տեսել է տեսակ-տեսակ սադրանքներ, որոնք բարբերաբար կազմակերպվում օգտագործվում են, ուղակի իրենց դեմ աշխատող զոր ու 기շեր աշխատող ճշնամուկ կողմից դรามայլ իրենք որևէ պատրանքներ չունեն, այլ իրենք ամբողջ ուժը իրենց սեվերուն միտքը դրել են այն ուղղությամբ, որ պեսի կարողանան մեր լիբանանահայ հայրենակիցերին միշտ պատրաստ ունենալ ցանկացած աղետի դեպքում։ Այդ պիսին է տարածաշրջանի ռեալ քաղաքականի դրաց պայմանները։ Այդ պիսին են այդ պայմանները։ Այսինքն իրական պայմաններից ելնելով պետք է օրենաս իրական արձագանքի հնարավորություններ, որ պես իչ ասես, վայ չգիտենք, մենք պատրաստում ենք խաղաղասիրության, մենք պատրաստում ենք գլոբալ գුණավոր ինչ որ չգիտեմ, ինչության, ու մեկ էլ հանկարծ պարզվեց Թուրքի այդքան էլ խաղաղասեր չի, էս կո մենքո։ Եվ ուրեմն հասկացեք, այս, այս բոլոր ուժերը, Սերժ Սարկսյանը, Ռոբերտ Քոչարյանը, այո, ես շարունակել եմ շեշտել իրենց անունները, իրենք Արցախյան Պատերազմի հերոսներ են, իրենք Հայաստանի Հանրապետության անվտանգության, տնտեսական համակարգի հիմնադիրներ են։ Ուզեք դա, ճուզեք դա, գնակ չգիտեմ գրեք Աննային Քոչարյաննա վճարում, Աննան ՀՀԿ-ականն, աննա չգիտեմ, ինքը գրողուս է, ու նա հող կերեք, ուզեք պատը կերեք, ինչ ուզում եք արեք։ Այս письինը մեր պատմության իրողությունը և ստացվում է որ իսկապես կրված հողազատագրած մարդիկ եւ ուժերը իրենք ուղակի դուրս են գալիս ու ասում են ճշմարտություն ասում են այսպես է աղել <small> <sailingway> եղել է այն ժամանակ, երբ որ ձեր Նիկոլը ու ձեր Նիկոլականները երբեք ովևէկեր, ովևլումա չեն ներդրել այդ հաղթանակների գործընթացներում, երբեք ովևէկեր, ովևլումա չեն ներդրել բանակցությունների գործընթացներում, mass-նիք չեն եղել ազգային պետականամետ գործունեության միշտ փնովել են, այսինքն ոչմեն mass-նիք չեն եղել, այլ նույնիսկ գործել են ազգպետություն կոնցեպտի դեմ, գործել են եկեղեցու դեմ։ Եվ այս արհեստական օրակակը իրենք ներկայացրել են իբրև իրենք ինչ-որ այսպես ազատական ինչ-որ հայացքների, խաղասիրական եսիմինչերի կրողներ են, իսկ մեր հաղթողները, Արցախյան ազատամարտների հաղթողները կամ մեր արտաքին դիվանագիտական հարաբերություններում, բանակցություններում նշած ձեռքբերումները հատկապես ապրիլյանից հետո, դրանք իբրև թե չարձազանները արել են, որովհետև իրանք չեն ուզում, որ Վարチュշցյան լավ ապրի ինչ այդ Վարդուշյան չի կարողանալ ու լավ ապրել, քանի դեռ մենք մեր ամտանգության խնդիրը սահմանների վրա չենք լուծել։ Դա է ճշմարտությունը։ Եվ Վարդուշյանին պետքա բարձրացնելին մակարդակը ասել Ծոյոջյան, քո սառնարանի պարոնակությունը պետքա լինի հայկական արտադրության։ Եթե դու գտնում ես, որ շատ նորմալ է, ու որ քո համար տարբերություն չկա քո սառնան լցնողը турքն է, թե ռուսն է, թե ամերիկացին է, թե հայը, դու Վարդուշյան ջան կարες հիմիկվանից քո հայկական ազնագրից հրաժարվես, գնաս ու այդ թուրքերի լիցիտակ ապրես այս վարթուստյայի ուժինա ներդրում կատարել այս այս փուճուճախառն այս խառնամբոխը խարն, եւ ի՞նչ իրենք հասկանալով որ կան ահա այսպիսի ջաջաններ որոնք դուրս են գալիս ասում են այսպես է ճիշտը Դուք ասում եք ապրիլյան պատերազմը այսպես, այդպես չի եղել։ Դուք ասում եք, չի գիտեմ, բյուջեն այսպես ու այնպես, այդպես չի եղել, այս ի՞նչ այսպես է եղել, այն ի՞նչ այնպես է եղել։ Իրանք ասում են, «Արի, մենք բաց բանավեճի, Թող Նիկոլը գնա բանավեճի»։ Եվ ոչ թե կեղծ դատավարություններ օգտագործի, կեղծ, նո ամբողջ դատաիրավական համակարգն էլ բերի մի խայտարակ իրավիճակի, որտեղ օրինակ ՀԿԾ-ն այսօր հայտարություն է անում, որ շատ են ուզում ձերբակալել Ռոբերտ Նազարյանին, որովպեսի վերջ հայտարարություններից մեկ օր առաջ, սակայն չեն կարողանում, չեն կարողանում բավարար իրավական հիմնավորում գտնել նման կանալենք իրականացնելու համար։ Ուղղակի ծիծաղելի է նման դա տա իրավական համակարգը, որը այնպեսի, ոնց ասեմ, ստահակ վիճակի է բերվել, որ նման անմեղսունակ հայտարարություններ են անում, դա ինքն է նշան, որ պոպուլիզմի շատ խորացված պոպուլիզմի շամանական շրջանում են հայտնվել իսկ տարած շրջանում իրադարձությունները այնպիսի լրջություն եւ ծանրություն են կրում որ հնարավոր չէ այդ պիսի պայմաններում, որ ոչ Իրանի Իսլամական Հանրապետության, ոչ Ռուսաստանի Դաշնության, ոչ անգամ Թուրքիայի համար, ոչ անգամ Հունաստանի եւ եվրոմեացյան այլ պետությունների, որոնք Թուրքիայի դեմ ուզում են որոշակի ճակատ կազմեն, իրենցից որևէ մեկի շահերից չի բխում, որպեսի Հայաստանում բարի բուն իմաստով туպոյներ նստած լինեն, անգրագետ, անմեղսունակ, անփորձունակ նորոնքի բերվ թե ինչ որ վեկտեր են ուզում փոխեն։ Նենց ինչու՞, ինչու՞ ու այդտեղ է Երևում ընդհանրապես Սորոսական գաղափարախոսության մերկությունը ամբողջ տեսնում եք, որ ինքը գորտիկ է, ինչ որ նպատակի ցարեոք գորտիկ է։ Եվ այդ նպատակը Արցախն է։ Հիմա, երբ որ Սերգե Սարկիսյանը պետք է գա եւ այս հայտարությունները անի, հանկարծ <th>իհսում է, ինչքան ամբաղ, զամբաղ, հիմար, حيվան միտք կա, որ այլ որ չեն ասել, այս երկու օրվա մեջ ցաղ ասում են։ Այսինքն մենք տեսնում ենք որ ա, ա, այդ հայտարությունները որ կլիպ ար կլիպ հա հրապարակվում են ՀԿԿ-ի ղեկավարի կողմից կ կառույցի կողմից իրենք հենց հաշվարկված են նկատի ունենալով այսvartheta հոկեբանությունը հայկական ժամանակի ոճի որտեվ հայկական ժամանակի ոճով իրենք միայն ինֆորմացիոն այսպես բադիկներ են ամեն օր ինչ-որ բան են այդպես բաց թողում օնդ ու մենք շեղվում են գլխավոր թեմաներից Իմَّا իրանք ինչ էի սպասում, ասենք եղավ Ռոբերտ Քոչարյանի 1-0-ով, իրանք դրանից հետո եւ դրան նախորդող 3 օրերի ընթացքում ինչ աղբ ասես <San> Եթե չէին մղում, ինչ ասես չէին անում, ուզում էին շեղեն Մարգարետա Սիմոնյանին թիրախավորելով ուզում էին շեղեն, այնպես ներկայացնեն կարծես թե Ռոբերտ Քոչարյանը ինչ ասել չեր ասել, դա մեկ է, հա? Ուզում են գոնե չզոկացած լինեն։ Եվ հաշվարկված է ուրեմն, որ Պարոն Սեր Սարգսյանի հայտարությունների դեպքում, երբ որ դա գալիս է կտոր կտոր իրեն գիտեն այս հայկական ժամանակակի հոկեբանությունը։ Եթե ինքը տա ցավալուն մի հատ այսպես մեծ նյութ, սրանք ասած 3 օր ապուշություններով են զբաղվել, իսկ իրancs է թիմը ասած սկսում է, Բումերանգը խփում է, խփում է, խփում է։ Իրանցից ուղարկած բումերանգը հետ էս ուղարկում Իրանց։ Դե համար ես տեսա ձեր տարաքուսանքները, ես լրահոսում տեսա տարաքուսանքներ, վայ է, Զարեհ, այս ի՞նչ է հայտարարում։ Հետո Լիլիթ Մկրչյան կոչեցյալը, որը թուրքական ՀԿ-ների հետ աշխատած լինելով, ուրեմն ներկայացրել է հայոց պատմության ը քրթական ծրագրի կան խորոշիչներ որտեղ Հայաստանը այլևս հայական Հայաստանը չի հայկական ներնաշխարհը չի ինչոր տենց Անատոլիա ինչոր տենց բաներ որ բոլորըս այսպես ապրումների մեջ ենք հանկարծ դրան ինքը այդ արդեն երբ այrվող կրակին ինքը որոշում է 3-3 կոյան մի կանի կաթիլ յուղ եւս ավելացնել հա ես աս բադիկներն եմ ձեզ պատմում որ այդ բադիկները հանենք եւ սեվերուն մնանք արցախի վրա որովհետեւ արցախը դրված է զոհասեղանին Թավիշը այս ամեն ինչը անում է որպես իմենց, ոնց ասեմ, գիտեք ինչ կա, սատանայական წեսեր կան, գտերեք որ այսպես պատկում են, բայց այդտեսի քրեական գործեր կան, որոնց տվյալները այսպես շատ չեն հանրայնացվում, բայց կան այդպիսի ռիտուալ սփանություններ, օրինակ երեխաների որոնց մասին եվրոպական ոստիկանությունը շատ մեծ էսպես զգուշության B հայտարարում զգուշության բեն այդ գործերի մասին տվյալները հանդրությամը ներկայացում, որովհետև իրենք չեն ցանկանում, որ պեսի դրանք պատճենող հանցագործները իհայտ դան եւ այլն եւ այլն։ Դրանք կոչվում են ռիտուալ սպանություններ, սովորաբար դիտարկվում են մանուկների դեմ սրփապղծության քրեական գործերի ենթատեքստում, ինչը կատարվում որոշակի წესերի ռիտուալների աղանդավորական կարելի ասացել, սա սատանական է, սատանական է, դա պես սատանիստական շարժումների միացած մարդկանց ինչ որ წեսերի եմ ելում որտեղ իրանք այդ ինիցիատիայի սկսվում են սկսվում փոքր կենթանիներ զոհաբերելով կատուներ շներ ու չգիտեմ ի՞նչ է հա հետո որպե՞սի արդեն ինչ որ մեկին ամբողջական իրենց կառույցի մասը արքեն եւ այլն եւ այլն, եւ այլն իրանք վերում են մարդկանց արդեն փոքրահասակ երեխաների զոհաբերության կամ անմեղ մարդկանց զոհաբերության եւ ընդդեղ այդ մարդկանց берել են այդ մարդը չի հասկանում որ իրան այսքան ոչ թե չի հասկանում ինքը արդեն այդ հիպնոզի տակ ընկա ո՞, այսպես սկսելա փոքր փոքր կենթանիներից ասեն կոկոլենք սկսել են միտես 15 20 տարի առաջ փոքր փոքր ստերից հետո իրան ստերը հալյուցինացիաներ այդ ստերի առաջացած բաները գնալով ավելի է մեծացել գնալով ավելի է մեծացել այսինքն այդ զոհը այդ սատանիստական հանցագործություններում գնալով ավելի ծանր

Չնայած այդ մարթը, ես կարծացել եմ այդպեսի նույն վկայից ուծումնուկ, որ ինքը շատ vaťա զգացել, ինքը իր մեջ զգացել է այդպեսի մղում, որ ինքը պետքա այդ զոհաբերվող երեխային փրկի, ինքնոր մի պետքա անի։ Ինքը իր իր համար ահա որ ցանը այդտեղ գտնվել է կամ բան, բայց այդ մարթիկին իրաշ 4 կողմը կաննած, որոնք ես իmkանի տարի մի 5, 6, 7, 8, 9, 10 տարի հեղել են իր գործընկերները։ Այսինքն անդեղ ոչ մի անձնական թելերնա կախված, բան դու կտենց Հետաքրքիր ֆիլմ կա այդտեղ, Rosemary's Babies, Rosemary's Baby, եթե սա կոչվում, նայեք, այդ տենց բան չի, էլ այդ տենց երկընկից չվերծրած դա։ Արևմտյան մշակույթի այն մուտ կողմերի, մուտ ցալքերի, ենթամշակույթը, որտեղ Մարթը գիտակցելով, որ սա սխալ է, ինքը չգիտի ո՞նց հետ կանգնի։ Մեր հետ այս նույնը խաղացել են մեր Արցախով։ Հասկանում եք, Արցախին վերել են փոքր-փոքր կատուներ, շնիկներ, հա մի քիչ այս կզոհաբերենք, մի քիչ այն կզոհաբերենք, հա թողեք թող սորոսականները շնչեն։ Բան մի արեք, թողեք թող ինչ որ ազգագրագետներ, պատմաբաններ գնան թրկական ՀԿ-ների հետ թող ինչ որ տեղ համագործակցեն։ Դե թողեք Նիկոլ Նահաշյուննա գրե մի հատ նիվա տվեք թող Հնդստանը վերընգնի տեղը։ Նա Նիկոլ Նահաշյուննա գրել գնացեք, ովբշեմ, տիպոգրաֆիայի թերթեր ուղագյորեն ամեն առավոտ գն ուղջիլնի নিকոնն էլի թողմանա, այս էլա զոհաբերություն։ Գնալով այդ զոհաբերությունը հավելանում-ավելանում է, իսկ հիմնական պրիցելը հիմնական գաղափարախոսությունը, որ այս հիմարներին մցրել արևմուտքը որոշակի սեկտայի մեջ ու Թուրքիայի հետ միասին եւ Հանուն Թուրքիայի եւ Իսրայելի համատեղ, ուրեմն ģեոքաղաքական շահերի տարածաշրջանում։ Նպատակ Արցախն է։ Իսկ Արցախից հետո նաև Հայաստանն է, եւ նաև արևմտյան Հայաստանը։ Հիմա ի՞նչ աստացու, արծախը, հարցը, մուտքի, է ստացվում։ Մեր Արցախը, Արցախի հիմնահարցը, այդ Զողասեղանին կապված է, արևմուտքին, կոկոլը, սաղի վերբովկայը արդեն։ Իրա դամդամ փույով, իրա թալանցին այրեժինա բառ ու դուրս բրծուկները կամ իրա կնիկը իրա խաղա սերից դեղին ճագիկներ գնանք, չգիտեմ սպիտակ հագնենք ሼխիդների մամաներին փաթաթվենք, իրանք լացենք շուշի ու ճայ խմենք այս էշություններով, այդ հիպնոսի տակ կծած աղի դերեք անցրել ենըտեղ ու բնականաբար այդ արծախը անտեր երեխա չի, արծախին տեր ունի, այդ զոհասեղանին որ դուք դրել եք, ինքը տեր ունի։ Ինքը կոնկրետ երկու նախագահներ ունի Արցախից, որոնք ընտանյոք հանդերձ ապրել են պատերազմի ժամանակ Արցախում, ցանկացած ոք, որ կասի թե ինձ ինչ-որ մեկը վճարում ա կամ բան, խնդրում եմ հաշիվները, ապացույցները բերեք դրեք սեղանիս, կամ ինձ ասեք ո՞վ է այդ տարածում, ես կոնկրետ այդ մարդկանց իրենց հասցե հովաննով տանեմ դատի։ Այդ ձեր սատանական հիպնոզի ազդեցությունը տենց yezutyunner ասելը որովհետև նա չլինի ո՞նց է սատանիստը գնում վերբովկա անում ասում է Հիսուսը սուտ է Հիսուսը չգիտեմ ինչ է Հիսուսի mère էս ինչ է հա Հիսուսին սատանը վաղուց վերբովկա էր արել ինքը մերոնքական է հաս էշություներ են չե ասում Իրանք հիմա պետքա փնովեն ապականեն Արցախի ազատամարտի, Արցախի հերոսների, Արցախի հողերը ազատագրածների ամբողջ պատկերը։ Նախ իրանք պղծել են Մոնթեին, Կոկալին -կո սարկելով Մոնթեինը նման է, դա պղծությունն է։ Ինք իրանք Ռոբերտ Աբաջանյանն է պղծել իր հիշատակը, այդ կերպս պապիկին անդեղ դնելով։ Վերջերս իրանք պղծեցին ապրիլյանի մեր հերոսամարտը, ազատամարտի Գրաֆայլ Հովանեսյան ազատամարտի զինվորական, որը 3 հատ տանկեր ոչնչացրել Թշնամիի Համ իրան ասֆալտին փռելով ամուլսարի ծու, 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 ծույցերի շամանակ։ Իրանք պղծող են։ Իրանք ամեն ինչը որ sɛց փորձում է դեզ այդ հիպնոսից հանի, ասի մի թողեք էս երախոքն սپانեն, որը ես եմ անում։ Ինք አስում որ ես եմ սխալ, իսկ կոկոլիկրիկը -կո ճիշտ է։ Կոկոլիկնիկը ավելի շատ է մտածում Արցախի մասի, չնայած կոկոլիկնիկը ո՞վ էի, բաց գրելը, որ այդ այդ տարածքների մերի չեն, բան ես այնտեղ չի զգացի, որ դա մերն է, այս կոմենկոմ։ Իրանց չեն կարում նույնիսկ ազատագրված հող ասեն, իրանք ասում են գրավյալ տարածք, իրանք այնք ազք չեն կարում ասես, մեր ժողովուրդ։ Հա՞, հպարտ քաղաքացիներ, քրիստոնյա հային ասում են դու հպարտ քաղաքացի ես, չէ՞ ախպեր։ Ես նորմալ ղայդին հայ եմ, ղայդի նորմալ հայ եմ։ Հպարտ քաղաքացին ո՞նն Հայաստանում երբեք չի եղել, այս քաղաքացին ունի քան ազատ, նո, քաղաքացիներն այսօր ավելի ազատ են, քան երբևէ։ Չգիտեմ ի՞նչ ով էր գրել մեկը հրաշալի ստատուս էր գրել, կներեք, անունը չեմ հիշում, ասում էր, այսինչ բանը սենցա քան երբևէ, քան երբևէ, քան երբևէ։ Հա, կանք։ Դուք էլ ամենադ դավաճանն եք հայոց պատմության ընթացքում, քան երբևէ։ Ու այս ամեն ինչը որ իրենք կատարում են, այն որ դուք Արցախից շեղվեք, այն որ Թուրքիայի զորքը Նախիջևանում է, ամմենակ, սուրական F-16-ները բախվում են։ Մենք դրա մասին պետք է մտածենք։ Մենք պետք է մտածենք Իսրայել-Իրան բախման մասին։ Մենք պետք է մտածենք ի՞նչ է գործել Չինաստանը։ Այստեղ Չինաստան-Իրան մեծ համագործակցությունը կնքվում։ Չինաստան-Հայաստան շուտով կլինի, նաև Ռուսաստան-Իրան եւ ամեն անգամ երբ որ այս համագործանակրերը կնքվում են, ստորագրում են երկուստեք, Ամերիկայի միջազգային նախագահների nerv-երը մի ուրիշ ձև են սկսում խաղալ, ու մենք տրածա շրջանում բնականաբար ունենում ենք անալոգի զարգացումներ։ Ես եկպեդ կը պատրաստ լինենք, չէ՞ այդ զարգացումերին։ Ոնց որ ասեն լիբանանահայ լի, լի համայնքը պատրաստ է ցանկացած voraki աղետի։ Մենք պետք է պատրաստ լինենք, թե ինչ են կատարվում, ասինքն թուրքը կարա խփի։ Այդ ոչ թե ես եմ ասում, այլ թուրքն ասում, նույն թուրքը, որը մի քանի օր առաջ ասում էր, որ ինքը պատրաստ է Հունաստանի հետ ինչ-որ բանակցություն վարել, այսօր ասում է, չէ, չեմ վարելու, որովհետև թուրքին ուրիշ ոչինչ չի մնացել։ Էրդողանը ճունի այդ տտեսությունը, որով ինքը կարողանա որոշակի գործարքների գնան։ Ինքնին է Չինաստանից կախվածության ակնկնելու ինչ ամերիկյան միացյալ նահանգների չի թողնում։ Ինչպես եւ Իսրայելը mert ցանկանում Չինաստանի հետ որոշակի հարաբերությունների մեջ մտնել, Պոմպեոն անձամբ այնպես արեց, որպեսզի այդ հարաբերությունները սղվեն Թուրքիային չեն թողնելու։ Միևնույն ժամանակ ունի այդ դիվանագիտական հենքը, որով հետեւ թե Սիրիայում, եւ թե Լիբիայում, ոչ միայն նո Սիրիայի դեպքում Ռուսաստանին եւ Իրանին հաջողվեց նրան փակուղի մցնել Թուրքիային, Լիբիայում իր դեմ կանգնած են Ռուսաստանի Դաշնություն, Էմիրատներ, Իտալիա, Եգիպտոս, Ֆրանսիա, Հունաստան, որոշ չափով նաեւ Գերմանիա, իր կողքը կանգնած է միայն Washington-ը եւ այնլ Pro Trumpian Washington-ը, այսինքն շատ մեծ հարցական է, թե Պենտագոնը ի՞նչ մասշտաբի այսպես օկնություն օժանդակություն կտրամադրի Turkey-ի շահերին Լիբիայում։ Հայտարություններ իհարկե անում են, որ Լիբիայում մեն, կող, մենք կողմ ենք турքական, չգիտեմ, ESCOM-ը կոմ բայց միևնույն ժամանակ տեսնում ենք որ սպիտակտանը Վաշինգտոնում հրաժարական է տվել բրայեն հուկը Իրանի գործերով ԱՄՆ հաճոքանցնակատարը որը ավելի բանակցող ворակի դիվանագիտության օրամն элли таф դիպլոմացի, բայց ինքը ավելի այդպես բանակցային լեզվի հմտություններին տիրապետող, որը գտնում էր, որ մաքսիմում ճնշումների քաղաքականությունը բավարար է Իրանին ինչ որ ձևով սաստելու համար, եւ նրան փոխարինելու է եկել Ալիաթ Աբրամսը որը Իրան կոնտրայի մասնակից է, այսինքն սա պատերազմի լեզու է։ Եվ Թուրքիան փակուղում գտնվելով Սիրիայում, փակուղում գտնվելով Լիբիայում, Եմենում, Իրանը գտնվելով ավելի այսպես Մարտունակ դիրքում, Թուրքիան փորձելու է ինչ որ մի նոր տեղ գտնի, մի նոր պատուհան գտնի, որովհետև Թուրքիան առանց ռազմական ճանապարով ոդք գետնին դնելու ինքը չի նստելու բանակցության շուրջ։ Հասկանում ենք ինքը չի նստի բանակցի հույնի հետ, եթե ինքը հույնից ինչ որ մի տարածք Ուկիպրոսի հերիք չի այս դեպքում ը ինքը կոնկրետ նկատի ունի էգեյան կղզիներ, արևելան միջերկրականում նավթի գազի պաշարներ կրող ազատ առվտրային գոտին դիպրոսին եւ հունաստանին պատկանող ենք այս հատվածից ոնց ասեմ կոպիտ ասեմ գրաֆ դրակուլի հա մանկас ու դրակուլայ պատմությունից ես ձեզ ասեմ օրինակ այս ժամանակվա սուլտանին պետք էր դրակուլայի պապայի հետ ռումինիայի հարցերով հա ինչ որ համաձայնություն կա պետքա բանակցեն։ Բանակցելուց առաջ վերցնում է թակավորի երեխքին, դրանից մեկն էլ դրակուլն է։ Վլադը։ Վլադը վերցնում է գերի, բերում է գցում է թուրքական բան 10 տարեկան երախոք։ Բերում գցում է թուրքական բանտ։ Ու նոր նստում է բանակցության։ Էս է թուրքը։ Թուրքը պետքա քեզնից վերցնի մի բան, հետո նոր նստի բանակցության։ Ու այն նախորդ բաները որ վերցրել է, հաշիվ չի։ Այն որ Նախիջևանը թրկածվելա, հաշիվ չի։ Այն որ Արցախը զիջակումա, հաշիվ չի։ Ինքը քեզնից կտորա ուզում վերցնի, որը քեզ հիմա շատ է, ա ցավացնելու։ Հիմա քեզ ցավացնելու ա, կարողոց Զանգեզուրա ուզում, իրա մի սիրտը Զանգեզուրի միսա ուզում։ Կարողոց Սևանա լճի միսա ուզում։ Ինքը մի բան պետքա վերցնի, ոնց որ 74-ին արած Կիպրոսում հյուսիսային Կիպրոսի ինքնիրանա ապահել ոչ էլ հիմա։ Բանակցելու տեղը զորքը մծրեց, սپانեց, ոչնչացրեց, ողջ-ողջ թաղեց, այրեց, բռնաբարեց, ավիրեց, մի կտոր պոկեց, այս գալի ձեռը կտրում ա, այս կտրում ա, այսենց առնակ համես լնում, նստում ա դեմը, ասում ա ձեռը բռնել ա, էդ կո կտրած նոր կտրած ձեռը։ Դու հələ արունդ հոսում ա, այ այս ձեռնոմա ձեռը, նստում ա բանակցության սեղանի մոտ դեմը, էդ ձեռնը դնում ա սեղանին, դեմըդ որ տես ի՞նչը։ Ասում ա դիարի բանակցենք, որտե՞ղ էս ուզում սահմանը լնի։ Էս ա ու ուրիշ թուրք չկա ու իրանց աչքը արցախի վրաᱭա նախիջևանի կողմից հայաստանի հողերի վրա է եւ զանգեզուրի վրաᱭա ու իրանց տավկան այն է որ ռուսաստանի դաշնությունը ներսից թուլանա որ ապակայոնանա այն աստիճան որ նրանք կարողանան այ այդ մի կտորը հայաստանից փոքեն սա է այսօրվա իրողությունը Ուշադրություննակա որ այս պայմաններում 3 միլիոնանոց հայ հասարակությունը որ այս այս բարձ ճշմարտությունը իր ամենադարավոր ամենադաժան դժնամու մասին պետք է ասեն ցուղակի ոնց ասեմ գոյատևման բնած վիրա ֆայլերում հանի քցի առաջին պլան ու հենց դրա մասին մենակ խոսեմ ոնց որ կատարվում է Հունաստանում Թուրքիայի հետ կապված ամեն ինչը ամենաբարձր տոնայնության թեման է որ քննարկվում է բոլոր շրջանակներում հետո նոր կորոնավիրուսը ቱրիզմը տնտեսությունը հետո հետո Թավիշը Հայաստանում ստեղծել է հակառակ պատկերը։ Ինչոր կանխորոշիչներ, ինչ որ չգիտեմ, դդումի դոշերը, ինչ-որ sense խոճուճի, նյա նյա նյա, այս անհայտություն քաղաքացին բլաբլաբլ սինցենցիա, ես ինքարկավիչակ քչիներուն, որից խոսեմ ամուլսարից, դու չունես քարկավիչակ, որ քեզ ների կամ քչերի հասկանում ես։ Դու չունես քարկավիչակ։ Դու ոչ մի բան ես, դու զմբզիբլ ես դու։ Դու քայլող դեղին պրեսսա ես հասկանում եմes քո էջերից այսպես քայլող պրես այդ էջերից զիբիլա thapiում thapiումը այն ինչ որ մարդուտ պապուտան արտակնոցումա դուք terrorist եք այ դա անելու համար ու պատահական չի որ այ ես գործիկա կազմում եմ դեմ օկտագորցելու համար այ ես երկու մանիպուլյատոր մուտիլովշիկ حيواناتներին այն ով է գրել որ մի ոստիկանա եսի միջներ ասում ով է եսի նիկոլի մուտիլովչիկ Չենք ասում, ինքնն է ասում, ինքը ինք մուտիլով չի կա։ Դու նայի համեմատի իր էշեշ դուստվածները։ 20 տարվա ամբողջ պրոֆիլով, հա՞։ Ու դու կտեսնես, որ ինքը մուտիլով չի կա։ Ու դու մուտի ե, ու այդ մուտիլով չիկության զոհ ես, որ այդպես կանգնում ես, քո տղամարդկային արժանապատվությունը, քո հայ արժանապատվությունը զիբիլ սարկած։ Ու ամուր սարում քեզնից ինչ որ բան ես ուզում ներկայացնես, տիպո ո՞վ ասեց մուտիլով չիկ։ Հենց լույսը կցի դրա վրա τον լավ էր եսը լուբյանքան կգայիդ լուսը կկցի խոսքի անտեր ձակի աշկերի մեջ սաղդ կկողանը կտենց խոսալով դուք մտի լովջիկների հետ էվից գնալու ժամանակ եք ունեցել սաղ որակարքը բռնել շուրեն տվել արցախից չենք խոսում ตุրքիայից չենք խոսում այս թակուան վտանգությունը Ու մենակ էդ կրնཔացված, չգիտեմ ինչ, ԱԱ-ն ընկել է ձիշովքի ձերկցող, ի՞նչ ռուսացիկեքին ձերկցող, ի՞նչ քարաուզի ձեր։ Ռուսաթեշ պիոներ ենք ման գալիս գրող ու ծեփցակ։ Սա ազգը կորոնավիրուսից մեռնում է, մահերի թիվը 1000-ն է անցել։ Մահերի թիվը 1000-ը անցել է։ Բայց Իրան, ի՞նչ էսենց Խնարկում են, էլի։ Ինչո՞ւս այդ լիգիտ մկրճան, մի հատ աննասուն կեր կերパー, աննասուն ես դու։ Քեզից ինտերվյու վերցնողն էլ աննասուն, որովհետեւ մենակ աննասունը կար հանասունին բերի ինտերվյու վերցնի։ Ու ասի, այսպես բան, հեսա մի հատ սորի էլի, որ դու դու գրսեք ասեք, որս այդպես իմացած տեղից եմ ասում, էլի, հենց ես այն էս բանը չեմ ասում։ Այդ էլ լսեք։ Ինչի, ի՞նչի մենակես տարապեմ։ Հələ խոսա։ Հաճուր կարևոր բանը, ճափորոշիչները նախորդից տարբերվում են կամ ներկագորցող ճափորոշիչներից տարբերվում են իրենց ճափելիությամբ։ Բոլոր վերջնարցունքները, որոնք որ դուք կտեսնեք, ճափելի բարերով են սփստուն։ Եվ վերծրել ենք բլումի տաքսոնոմիա, երբ էս բարը։ Բլումի տաքսոնոմիան այն բանից անի ուղիղ գլխից, ըհա՞վ։ Մենք օկտագորցել։ Եթե դուք ինձ կտաք ինչ բան է, հայրենասիրությունը, նկարագրությունը, ասեք այն բործիկը, լեզուն, իր մշակութային դիտակությունը։ Հայ لينելու գիտակցությունը կտակին որթեք որը որ ես կչափեմ թե ի՞նչ ով է ավելի հայրենասեր, ով չէ։ Սանին աշակերտին ինչպե՞ս պիտի բացատրեմ, որ դու հիմա ավելի հայրենասեր ես, քան մյուսը։ Դու չորս հայրենասիրություն բառը։ Ինքը գործիքա այսօր որ չափի, որ աշակերտերին կարան ասեմ վերցնում ես այդ գործիքը ու չափում ես տենաս, ում հայրենասիրությունը ավելի մեծ։ Ինչոր sure, you're weird people, ally, այս մտածելակերպը որունaik նորմալ չի սա։ Ասենք, այդն գործիկից խուճը ճունի, ինքը որ ինք ասում է, հայստենի քաղաքացին ավելի ազատ է քան երբևէ, obviously, ինքը ինչ որ մի գործիկ ունի, չէ՞, որ סենց համեմատի։ Come, այդ որ ասում եք ասասուն Միքայելյանի べるանը որ ասում եք, որ ձեր քայլքը պլաստոստոպ քայլքը դյո՞ւմրի դ Yerevan-ն շատ ավելի կարևոր է, քան Արցախյան ազատամարտը։ Էդնի գործիկի՞ս չկա, միաչափեք հայրենասիրությունը ինչ баնա։ Ձեր տիրում։ Ու ասում եք ուրիշ ձև խոսանք։ Այս ովքեր են սրանք։ Ու գիտեք որտեղից էս գալիս։ Կան էլ ազգագրագետների հայտնի է, տենց որ իրancs համար ես տենց Mossad-ի agent-əm։ Իրանց քանի տքանի տարիներ առաջ Իրանցից մեկը Հա բանը ստացել, գրանտը ստացել սորոսական, որ գնամ հայկական գյուղերում ու չգիտեմ որտեղերում ինտերվյուներ անցկացնի, գյուղի բնակիչների հետ բան, ո՞ր հայերի հետ է, թե՞ ժողովրդի հետ։ Խոճի չունի ինքը։ Sorry։ Հա գնան հարցնեն թե ի՞նչ բան է հայրենասիրությունը ու իրանք այնտեղ զեկույցում գրել են որ վերջում իրենք հա, ա, հարցման ենթարկված քաղաքացիներին ասել են տվեք հայրենասիրության մասին ձեր ցահմանումը իրանք այդ ցահմանումը ճունեն այդտիս պատճառով քանի որ մենք չենք կարողանում սահմանել ի՞նչ բան է հայրենասիրությունը մենք դրանից չենք կարող ունենանք եւ ուրեմն դրա հիման վրա այն ինչ որ անվանում ենք ազգ բանակ հայրենի կեկեղեցի Շրանգ բոլորը արհեստածին արհեստական գաղափարախոսություններ են, որոնք պարտադրվում են հայ հասարակության վրա։ Այս Լիլիթ Քոչեցյանը, որը թուրքական ՀԿ-ների հետ համագործակցել է նույն կերպով, ինչպես որ այս ճակերտավոր ազգագրագետները թուրքական ծրագրերի հետ աշխատած մարդիկ են, ու փող է տրվել, որ իրենք Հայաստանի հանրությանը, ոնց ասեմ, այդ սատանիստերին ոնց են վերբովկա անում գցում հիպնոզի տակ, բերեն ասեն, քանի որ դու չես կարում ասես Ինչ բան է հայրենասիրություն։ Օրինակ դու ռուս մարդուն ասես սենց, ոնց ասեմ, «Ինչ բան է հայրենասիրությունը», որ ինքը սենց ուզում ասես մի հատ, այլ, հատ սենք, մեջ, սենք, հելնի իրա սենց ռուսկա է, ըը պոլ է, ի սենց բան է, լի շիրատա դուշի սենց մի հատ առավոտը բախմելի մեջ սենց հելնի դաշտը կայինի, սենց այս սաղ դաշտը սենց շիրակաստրանա մայրադներ զգազ մի հատ բաբաթին եկքիա երկրի մարդես, ու սենց գորած յոմ այո այսենց, իր համար այդ հայրենասիրությունն է։ Իմ համար հայրենասիրությունը вор ես մշեցի եմ։ Всё։ Մեշո Սուրբտուն Սուրբ Կարապետ իմնա, իմ, իմ հայրենասիրությունն է։ ծանոտան, ան վերձ, Ու այս կառնեմ այդ Սուրբ Կարապետը, այսպես կհագցնեմ ցանկացած չափելու գորտիկ փնտրող այսպես կորած աղջիկի գլխին։ Ես եល ուզում եմ, որ IQ-ն չափելու գորտիկա կազմի այդ ցանոթանը, որ սրանից հետո կո նման անասուններին, եւ որ քրտության նախարարությունում գորտի են վերցնում, իհարկե IQ-ները չափեք։ Որտեվ obviously չունի։ Ու իրանք դոշները տված, անոնց են արթարացնում, ես չգիտեմ իրանք այս բաները այդ սաղ կատարվում է նրա համար, եթե դու ճունես հայրենասիրություն չափելու գործիկ, ճունես հայրենասիրություն, հաջորդ կայանը ճունես հայրենիք, հաջորդ կայանը ճունես Արցախ, հաջորդ կայանը քեզ կարևոր չի։ Այդ հայրենիքում եւ Արցախում ով է ապրում։ Ու այդտեղ տտտտտտտամ, դադադ, ենթեր Զարեսինան Զարե մտնում, ու ի՞նչ ասում Զարե ջիկը ասումա որ մենք մեր երկիրը պետքա գրավիջ դարձնենք ոչ վտանգավոր որակի արաբների, ասորիների եւ չգիտեմ ինչերի համար։ Կ્યાંք դու հələ երկիրը հրապորիչ սարքի խոսքի իմանամ բոմբի համար։ Որ իմը տեղ ձեր քողքը, ձեր այդ ապրելը, ձեր այդ համագործակցելը իմը ցույց բան, այտենց դրական զգացողություններ առաջացնի, հասկանում ես։ Ալ ոչ թե ձրցաղի չափի գործիկները առնեմ ու սաղիդ հետույքները այսպես աղեմ ու դուս կշեմ մտեղից կառավարականից դուս կշեմ Դուք լռիվ էք շտպծած եք դուք ինչա նշանակում ինչպես չափենք երեխայի մեջ հայրենասիրությունը որ կո հայրենասիրությունը նրա հայրենասիրությունից մեծա ու չգիտեմ ինչ օրինակ ես չգիտեմ մարդկանց այդ որ տարիներով հաց եմ կերել ես ոչ մի բան չեմ ճապել բրոդի իրանք հայրենասեր են եղել բայց mäk etenoms Թուրքիայից փողերով աշխատել են հիմա իրանք իր երգում են ապրում Ու ասում են որ այն թուրքերը ում հետ իրանք համագործակցում են իբր թե իրանք թուրքական կառավարության կողմից ընתարկվում են, են հետապնդումների, որովհետև իրանք ուզում են ցեղասպանության кейսը պաշտպանել, ու իսկ դա այդպես չի, իրանք իրանց, իրանց, իրանց ոչ մեկ հետապնդման տակ չի գտնվում, իրանք ամբողջովին գտնվում են պետական հոբանավորության տակ, կը քրկնում եմ Էրդողանի իշխանության պայմաններում։ Էրդողանի այդ որ 2016-ից ի վեր ըենքան մարդը բանտարկել, ըենքան մարդը կտանքների ընդարկել այն حيван անասունները, ու մենք դուք բացիի բաց գտնվում եք կոնտակտի մեջ ու իրաց մազից գլխից մի մաս չի փակ ասել, իրանք որևէ կերպ, որևէ ձև հայկական խնդրի, հայ դատի իջատագով չեն 100%։ Մենք չունենք պետական ծրագիր, որը ասում է որ մենք պետքա թուրքերի հետ հաշտվենք через ՀԿՆ։ Դա ընդհանրապես ազգային անվտանգության խնդիր է որովհետև մենք ունենք Սևրի դաշնագիր, մենք ունենք Մոսկվայի ղարսի պայմանագրեր, Թուրքիան ինքը, Էրդողանի Թուրքիան ինքը այս ամենը կատարում է, որ պեսի Լոզանի համաձայնագրի 100ամյա ժամկետի ավարտի պահին ինքը ասում է, մի քանի հոգու թևերը կտրած սեղանին դրած լինի բանակցության սեղանի, սեղանի վրա, ոչ թե բանակցությունները անելը Այսինքն այն ինչ որ այդ ձեր նույնիսկ ձեր սրդի թուրքերն են անում ինքը ճունի պետական մտածելակերպ ինքը ճունի Թուրքիայի պետական ռազմավարությունը փոխելու պոտենցիա իր մեջ ինքը ոչ մի բան չի կարանի Այundagh գնում է սուլտանական գաղափարախոսություն, սուննիտական ծայրահեղական գաղափարախոսություն, որտեղ Ստամբուլը ներկայացում է որպես մարգարե մուհամեդի կողմից նախանշված քաղաք, որի գործողությունները սրով, սրանց նրանց գլուխներ, գլուխները, ջյավուրների գլուխները կտրելով պետք է դարձնի Ստամբուլը գլոբալ սուննիտական 움մայի կենտրոն։ Այս ամենը որ մտնում է իրանց դասագրքեր, obviously դասագրկերում չի կարա կողքի լուսանկումը լինի, այ կներեք էս արանքում որ գլուխ են կտրում, այդ հայր գլուխները որ կտրած It wasn't so nice. Մի քիչ կարելի է զույգ ձև կտրել ու այս կո մենք կոմ։ Ու հələ տենց իրանք շարունակում են է թե հեքիաթը պատմային։ Ու այս ամեն ինչը շեղում է կը կնում եմ շեղումը Արցախի քնտրից։ Շեղումը Հայաստանի եւ Արևմտյան Հայաստանի քնտրից։ Շեղումը այն քնտրից, որ հիմա մենք պետք է ունենայինք հայրենադարձության մեծագույն ալիքугаկի։ Մեծագույն ալիք հատկապես մերձավոր Արևելքից։ Բոլոր նրանց այն հայերի ամառը, ովքեր ցանկանում են գան Հայաստան։ Ոչ թե ինչ որ մեկը գնասի դուք սաղը թայեկեք ապրեք ու ոչ մի արաբ ու ոչ մի այլասք չպետք է ապրի Հայաստանում քանի հայկական հայերի ժողովրդագրական խնդիրը լուծված չի ու հերիք է դուք այդ թավշի անասունությունները ամբողջամբ դուստակ հիմա որբես ես ձեզ ցույց տամ որ թուրքական որոշակի մտածելակերպ իսկապես ազգային անվտանգության խնդիրները առաջացնում ես ես ուզում եմ կարթալ հատված ըը վորը հնդկական ուրամեն պրեսայում է ներկայացված ու վերնագիրը այսպես է սա տպագրվել է օգոստոսի 7-ին Kochi, Turkish threats to calls <take in India go deeper than thought, says new intel warning Հնդկաստանի ազգային անվտանգության ծառայությունը ներկայացրել է զեկույց, որտեղ ասում է որ Թուրքիայի շոշափուկները Հնդկաստանի ներսում գնում են շատ ավելի խորը, քան մենք մտածել ենք որովհետև Թուրքիան, Պակիստանը եւ Ադրբեջանը հարգելիներս իրենք ռազմավարական համաձայնության մեջ են գտնվում։ Եկեք չմոռանանք, որ Տավուշյան դեպքերի ժամանակ Պակիստանը եւս հայտարարություններ արել։ Պակիստանը չի ճանաչում Հայաստանի հանրապետությունը։ Պակիստան, Հնդկաստան սահմանի վրա անգլիացիները թողել են նույնպես ոնց որ Արցախի պահը, ոնց որ Հայ Մատյան Հայաստանի պահը, ոնց որ Պաղեստինի պահը, սիրմն անգլիացի կտես բաներ։ Ներվատրիոպկա էսից թողել, ռադները քաշեն գնան, որով գաղութատել աննասուն حيوانات են։ Հիմա իրենք այդ Կաշմիրի քնթինը որոնտեղ թողել են, այ այդ Կաշմիրը օգտագործվում անենց, ոնց որ Վրաստանի տարածքում այդ ոը շրջանը մի հատ գրեք, ես էսպես անուններից ვაտեմ։ Մի հատ շրջանը որտեղ հայեր ու ադրբեջանցիներ իրար հետ ապրում են Հնդկաստանի Կաշմիրում կա այդպիսի երևույթ, բայց այնտեղից իրանք վերցնում են իբրև թե հնդիկ էլեմենտներ ու ուղարկում են Թուրքիա, որպեսի իրանք ընդանուր իբրև թե իրանք պրակտիկայից ելնելով հաշտեցման yezrer կան խորոշեն Թուրքիայի եւ Հնդկաստանի միջեւ։ Իսկ Հնդկաստանն ասում է, ախպեր ջան, նախիվ առաջ Պակիստանը որպես այդպիսին գոյություն չուներ, ճշտի Ադրբեջանի պատմությունն է։ Ճշտի անգլիան նույն պատմությունն է։ Այդվոր Գանդի-Գանդի գոռում եք, այդ Աննասունը։ Պակիստան չի եղել, որ պես այդտիսին։ Հերիք չի դա ստեղծել են, որ պեսի կրոնական ծնծիրանց անջատումը։ Հա, Մառնեյուլի, մերսի աստղիկ ջան։ Այդ Մառնեյուլու տենց Կաշմիրի պես այնտեղ տենց ապրում են։ Ու այի այդ Կաշմիրի գործոնը ուզում է օկտագորցի, որ պեսի այսպես կոչված հաշտեցման ինչ որ եզրեր գտնի, ու դա անում է իր թուրքական ձևով։ Այսինքն այն գաղափարախոսությամբ, որ նշեցի, Turkakan sunizmi Umayyi gaghaparakhosutian prizmayov u Pakistan anter leriv iran padierzhka ya anum u Harav arevelyan Asian eli kstati yepvum bes chem uzum khoranam chi tarbervum Artsakh pa Palestina Harav arevelyan Asian Հայը որ դรามալ սա կոչվում է համաշխարհային պատերազմ, սա կոչվում է քաղաքակրթությունների բախում, սա կոչվում է մեծամասշտաբ մեծ տարերային մեծ աղետների ժամանակաշրջան։ Էսպես է տրվում vorakumները։ Այսինքն, ես սա հատուկ ուզում եմ քարթան, հատկապես մեր աղտշնիկների համար, մեր ագնաշնիկների համար, ու չգիտեմ, մնացած NGO շնիկների համար, որ երբոր ձեր մեջ հայտնվում են մարտիկ, հասկանում եմ ձեր ինգեներներն են ցանոտներն էս կոմենկոմ, ձեր ինգեներներին, ես էլ իմ ինգեներին խնդրում եմ, ձեր շոշափուկները թուրքական կազմակերպություններից հետ քաշեք եթե դուք սիրում եք ձեր ընկերներին դուք հարգում եք իրենց անցած ակադեմիական ճանապարհը դուք հարգում եք իրենց չգիտեմ ի՞նչը ույս դրանք այդ սատանիզմից ձեր ընկերներին հանեք բոբշեմ տանեք էքսորցիզմ էք արեք տանեք էշմիացին մցրեք այնքան աղոթեք գլխներին այդ սատանենքը թուրքացեր դուրս գան իրանք մեջից ովետև իրանք այդ թուրքերին սիրում են ինպես հայերին ապելու ու ինպես հայերին ոչնչացնելու հաշվին մեզ վարկապեկելու: Որտեւ դու չես կարա, համ սատանի սիրես, համ աստծուն սիրես։ Սատանիներ սիր ցնում են, Աստծո կոնցեպտը, Աստծո հոգեվորը ոգեգենը մարդու մեջ սփանելու հաշվին։ Զոհա սիրում է այն աննասունը, հասկանում եք։ Այս աննասուն կերպարը զոհա սիրում։ Հիմա որ ձեր ընկերները զոհ չդառնան ու մենք զոհ չդառնանք։ Ես ձեզ կարթամ ինչպես է այս խնդրին վերաբերվում Թուրքիայի, Հնդկաստանի ազգային անվտանգության ծառայությունը։ Ուրեմն An intelligence report on the role played by fronts for the Turkish government last month accused Ankara of efforts to radicalize Indian Muslims and recruit fundamentalists. Turkey had emerged as the hub of anti India activities next only to Pakistan. And Kastanan Schumacher. նախ <N -dew> իրանք ցիտում են Էրդողանի, որ ինքը ասում է, Փետրվար ամսին Էթնուն ամիսն է, որ For Soros-ը բոլորին ասելա, որ մենք պետքա Էրդողանի Թուրքիային սատարենք ընդեմ Ռուսաստանի, Էրդողանը Էթնուն ամսին, Պակիստանի ազգային ժողովում Իսլամաբադում իրացի ժամանակ համեմատել է Կաշմիրցինելի, Կաշմիրցիների պայքարը Օսմանյան կայսրության պայքարի հետ առաջին համաշխարայինի ժամանակ Հետո երկրորդ ձեկույցը, ուրեմն, նո, առաջին ձեկույցը հնդ, Հնդկաստանի ազգային անվտանգության ծառայության ներկայացնում է, թե ինչպեսի ճակատներ է բացել, ག་խնի ճակատներ է բացել турկական կառավարությունը, որը, այսպես իր ազդեցությունը ավելի սրված ձևով ներկայանալի է դարձրել Անտիալամիս, շատ հետաքրքիր է մեր մոտ էլ այդպես եղել ու հենց անցյալ ամիս էլ Հնդկաստանը պաշտոնապես Անկարայինի այսպես մեղադրելա որ դուք փորձում եք հնդիկ մուսուլմաններին օկտագործել իրենց ավելի ռադիկալացնել եւ դուք հատկապես ծիրախավորված աշխատում եք ֆունդամենտալիստների հետ Այս տենց բանը իրենք ստացի կատարում են Ադրբեջանի հետ, դրա համար Ադրբեջանում շիizմից շատ ռադիկալ տեմպերով անցնում են սունիզմի, դրա համար էլ դուք այս Բաքվի ցույցերում տեսակ ավելի մեծ քանակությամբ գորժ գայլերի ոչ միայն նշաններ, այլ սլոգաններ, եւ այդ նույն սլոգանները դուք տեսակ թուրք-ադրբեջանական համատեղ ցույցերի ժամանակ ընդդեմ հայերի տարբեր գախտօջախներում այդտեղից է գալիս։ Այսինքն այս նույն ձևով իրենք աշխատում են Թուրքիայում, մա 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 մառնեուլի հայերի հետ, կոնկրետ աշխատում են Սորոսական հայկական կազմակերպություններ, այդ նույն նշածս ընտանիքի սատանիզմի ձեռնցած թրքասիրության, որտեղ իրենք ուզում են ներկայացնել, իբր տեսեք, տեսեք, իրենք իրար հետ կարողանում են ապրել ու այ այդ n հայերն են ու այ այս Լիլիթ Մկրտչյանները, որոնք հայնասիրություն չապելու գործիք են մանգալիս էս կոմենկոն, ովքեր համարվում են ճիշտ որակի կոնտակտներ թուրքական իշխանությունների համար, որովհետեւ իրենց բերեն Թուրքիայի տարածք, ու ցենց իսկապես ռադիկալացնեն ըndեմ հայ ազգային գաղափարախոսության, ու բրիչոմ իրանք հետ են գալի մեծն ռադիկալ հանում, ասում եմ ոնց դուք թուրքчек սիրում, բան, ձեր մեջ ֆոբիաներ կա, այթե դուք թուրքчек սիրում բան, ընդ այնց էլի յո՞տես ապուշություններից են խոսում։ Հետո ասում ա, որ Թուրքիան այս պիսով նման գործունեություն վարելով դարձել է հակ հնդկաստանի իշխերի դեմ աշխատող երկրորդ ամենաչարորակ ոնց ասեմ գործոնը Պակիստանից հետո առաջին տեղում Պակիստաննա Հնդկաստանին տոնց բացասական բաներով ներկայացնող իբր թե Հնդկաստանը ճնշում է իր մուսուլման համայնքներին, որոնք կապված են մեր հետ, ովքեր իրանք տոնց ակունքներով Պակիստանի հետ կապ ունեն որպես ցեղախմբեր, իսկ դրանք մեր մոլորյալ Օսմանյան մեր ցեղերն են, որոնց մենք պետքա տիրություն անենք, բան, ովքեր թուրքիան պատկերացնում էի պանթուրանիզմով all the way to Pakistan։ Ուйգուրներն էլ հետը China China a second report handed over to national security planners over the past week, said fronts for the Turkish government or the outfits it supports, some of them directly linked to Erdogan and his family, appeared to have made deeper inroads in India than assessed earlier. Much of this effort is directed via three sectors Turkish state media, educational institutes, and the non profit sector. the ngos եւս երկրորդ զեկույցը որը ազգային անվտանգության ծառայության ռազմավարություն մշակող բաժինը հանձնել է հնդկական իշխանություններին հայտարարում է որ թurkakan այս ֆրոնտ հանդիսացող կազմակերպությունները որոնք նման հաշտեցման ու չգիտեմ ինչի վերբով կանորով են, զբաղված կաշմիրում եւ հնդկաստանի տարածքում ուղակիորեն կապված են Երբեմն նրանցից մի քանիսը ուղղակիորեն կապված են Էրդողանի, Անզամ Էրդողանի եւ կամ իր ընտանիքի հետ։ Այդ ալիքները տանում են դեպի Էրդողան եւ ընտանիք։ Այսինքն չկա այդպիսի գործունեություն Թուրքիայի տարածքում, որը վերաբերում է ռազմավարական առումով շատ կարեւոր բնույթի հարցերի Թուրքիայի տարածքում, իսկ Հայաստանը դա ես թիմ եկ ռազմավարական խնդիրնա, որը չի անցնում Էրդողանի ընտանեկան կൺտրոլի տակով։ Էրդողանի թրիտակ ճանցը պենց գործիկ չկա այնտեղ։ Ուրեմեն, ասումա, որ այս այ կոնտակտները, որ իրանք արել են Հնդկաստանում, իրանք շատ ավելի խոր կերպով են թափանցել Հնդկաստանի ներսում, որովհետեւի աշխատեն Հնդկաստանի դեմ, քան մենք պատկերացնում ենք։ Եվ ասումա, այս բոլոր ջանքերը Թուրքիան, ուրեմն Սևերելա երեք ճյուղերի վրա, դա պետական մամուլնա դա քրթական համակարգերն ու ծրագրերն են եւ ոչ կառավարական կազմակերպությունների սեկտորնա։ Ու ասում է, ասումա, որ այս անվտանգության ճարայության պատրաստած ձեկույցը ցուսակագրել է այն անհատներին եւ խմբերին, որոնք նաեւ կասկածվում են իրենց ծերտ կապերի հետ Պակիստանի հատուկ ծառայությունների եւ պետական կառույցների հետ։ Շատ նմանա չէ։ Մեր օնկետասյան, վասյան, չի գիտեմ, այնտեղ լարուշը, մարուշը, լիլուշը, լուլուշը, իրանք որ թուրք ընկերներ ունեն, սրան հետ են ուզում կոֆե խմեն, նրա հետ են ուզում ճայ խմեն, այս էնց, այնց, այսինքն հնդկաստանի ռազմավարական ազգային շահերին դեմ է, որբեսի իրենց ներս աշխատող կառույցներ, ՀԿՆեր, սերտ կապերի մեջ են իրանք թիվ մեկ, ամո՞նց ասեմ, արխնեմեսի իրանք սպառնացող հնդկաստանի գույցանը սպառնացող Թշնամի երկրի հետ։ Իրանը ասում է, այս գործի մեջ ընդգրկվել են, հրապուրվել են Թուրքիայի կողմից ձեռնարկված միջոցառումների միջոցով, եւ այդ միջոցառումները ուղղակիորեն կապված են Էրդողանի ռեժիմի հետ, այն voraki կառավարման համակարգի եւ ռազմավարության, որը վարում է Էրդողանը։ եւ ասում է, որ այս զեկույցը թվարկում է այն կազմակերպությունները, որոնք հատկապես 7-րդ կերպով աշխատում են չակերտավոր զգույսի մեջի հարվածը վերջացած քաղված lucrative scholarships to indians to study in turkey շատ գայթակղիչ շատ ճալաղաչ կրթական կրթաթոշակների ծրագրեր հնդիկների համար որովհետեւ նրանք սովորեն ուսանեն Թուրքիայում որոշակի ծրագրեր վարեն Թուրքիայում Այսինքն այս նմանը ցեղասպանության թանգարանի տնորեն Հարություն Մարությանի անձած ճանապարհի հետ, որը ողակի Թուրքիայում կայացած հանդիպման ժամանակ հայտարարում է, որ այս ծրագիրը ցեղասպանության ինստիտուտ թանգարանի ունի գումար եւ խնդրում է որպեսի թուրքը գումարտա, թոշակտա, փողտա, հակառակորդը տա այդ գումարը։ Turkey has been providing lucrative scholarships and running exchange programs for Indian Kashmiri and Muslim students to study in Turkey through state sponsored NGOs. Once the students land in Turkey, they are approached and taken over by the Pakistan proxies operating there. Turkian, Apahoveli Yegel մինչ ճալաղաչ կրթաթոշակներով եւ այսպես կոչված փոխանակման ծրագրերով է զբաղացրել Հնդկաստանը, Կաշմիրցի եւ մուսուլման ուսանողներին, որտեși վերջինները ուսանելու Թուրքիայում, պետության կողմից հովանավորվող ՀԿ-ների կազմում։ Ու երբ որ այս ուսանողները հայտնվել են Թուրքիայում, անմիջապես իրանց հետ սկսել են շատ սերտ հարաբերությունների մեջ մտնել, Պակիստանի շահերը ներկայացնող մարտիկ, այսինքն այստեղ որ ասում եմ Պակիստան Proxies etnation ինչի նշանակում որ էթնիկ պակիստանցիներ որոնց Թուրքիայի տարածքում են։ Այդ նշանակումա թուրքական իշխանությունների կողմից հատուկ պատրաստված կadrեր, որոնք թուրք-պակիստանյան համագործակցության շրջանակներում ուղակի գործում են որպես ինչ են խոսում ազդեցության գործակալներ, այս կadrերին մշակելու համար։ I think ان եթե մենք նույնիսկ մեր ազգային անվտանգության ծառայությունը երբևէ որոշի, որ մենք պետք է նման ինչ-որ մի ծրագրի շրջանակներում հանդիսանանք, ես դա պատկերացնում եմ նույնքերպ ինչպես ասենք Չինաստանը ժամանակին թույլ տվել Սորոսի հիմնադրամի գործունեությանը Չինաստանի տարածքում։ Հիմա ասեմ ինչու։ Եթե որ նա ուրեմն 1987-ին Եթե չեմ սխալվում, բաց է Սորոսի կազմակերպություն Չինաստանում, ինքը մինչև 93 թիվը Սորոսը հանկարծ միորսընց շուրջ էր եկել ու տեսել էր, որ այդ ամբողջ կառույցի բոլոր Չինացիները, որ աշխատում են, Չինական հատուկ ծառայությունների կadrեր են։ Այսինքն, իրանք դա կարանան, կամ մենք այդպես կարանք վարվենք, մի միայն counter intelligence, հա, հակահետախուզություն իրականացնելու համար։ Այսինքն, եթե մենք հետաքրքիր է այդ ինֆորմացիան, հետաքրքիր է թե Թուրքերը ինչու են շահագրգռված հաշտեցման ծրագրերով մեծ պատեր տալու մեջ։ Ինչքան փող ունեն իրենք այս ուղությամ ծախսելու, ինչպեսի գաղափարախոսություն են ուզում քարոզել այս նպատակին հասնելու համար։ Որքան կադրեր ունեն, ինչքան մեծ է այդ գործունեությունը իրականացնող իր anthrac հետախուզական ինֆրաստրուկտուրան, ովքեր են այդ ինֆրաստրուկտուրայի իերարխիայի ներկայացիչները ամենակարգառում դեմքերը, չէ՞ս ինֆորմացիան հավաքելու համար։ Դու տես մի հատ այս կողմից լավ մշակված ցած կադրերի բույլ սարկում է սիրուն փուփուշտ ու թուշ գුණավոր ՄՏԿ Ասում ես հայրիկ ջան, հələ գնացեք Թուրքիա, #turkերի հետ սաղ ինֆորմացիան բերեք դալաժիտարեք։ Ու հերթով սկսում ես Nemesis։ Թուրքական սաղ բահին, այդ դայինց, դրամաբանության ասամաններում ես կարամ պատկերացնեմ որ մենք ինչ որ տենց համագործակցություն ունենանք մնացած բոլոր ձևերը ինչպես տեսնու եք Հնդկաստանի պես մի, մի միլիարդից ավել բնակչություն ունեցող ու երկիրը եւի դրաမှာ իրանք մի միլիարդից ավել բնակչություն ունեն որ նման հարցերին շատ ավելի ուշիմ եւ զգոն կերպով են վերաբերվում տեսնում եք իրանք հիմա արդեն ազգային անվտանգության Ես ծառայությունը քերաուզություն անելու փոխարեն կոնկրետ ելումը ցուցակներ, անուններ եւ այլ եւ այլ ներկայացնում եմ Հնդկաստանի իշխանություններին, որտեւ Հնդկաստանը հիմա, որտեւ գնում է համաշխարհային պատերազմի նախաշեմին հատուկ որոշակի այսպես գործողությունների մի ամբողջ հավաքածու հարավարևելյան Ասիայում, այսինքն սա իր համար քրիտիկական պահա ճկնաժամային պահ հույնը մեր համարալ Հա ու ռամե վարքյան իր համանի կարող է խփեն, ինքը կարող է պատերազմի մեջ մտի Նունչինաստանի հետ, նույնիսկ Պակիստանը անկախագուշակելի ձևով կարող է Իրան-Ամերիկայիս մրճի գնի ինչ սпасի եւ այլն եւ այլն։ Այ հիմա իման այն բանը, որ պետք է պետությունը մաքսիմալ ձևով իր այս բոլոր ռազմաբարական հենակետերում ցանկացած բաց տեղ, որ կարող է դեղից Իրան սպառնալի գա, իրա կարողացածի չէ փորձել ու փակի։ Մենք էլ նույնը պետք է անելու ենք։ Ու դրանով ո՞վ է զբաղվում ու ասում է Uh, the list of outfits that sponsor the scholarships is long. It includes Turkey Youth Foundation. Presidency of Turks Abroad and Related Related Communities, Turkish Airlines, Yunus Emre Institute, Turkish Dianet Foundation and Turkish Cooperation and Coordination Agency։ Ըրանք բոլորը կազմակերպություններ, հիմնադրամներն, որոնք կամ պետական են, կամ ծերտ համագործակցության նպեջ են գտնվում Թուրքական պետության հետ, եւ ուղղակիորեն հետամուտ են Թուրքական շահերի իրականացմանը։ Այսինքն այն թուրքական կազմակերպությունները, որոնք մեջ են վերում հայ սորոսականները որպեսի արթարասեն իրենց համա որց ակտիվությունը նրանց հետ ասելով որ դրանք պետությունից անկախ գործող մարմիններ են դա այդպես չէ most of these organizations have direct connections with the turkish government president erdogan or his family եւ այս բոլոր կազմակերպությունների մեծ մասը ունի ուղակի կապ թուրքական իշխանության erdogani անձամբ erdogani եւ կամ իր ընտանիքի անդամների հետ erdoganի փեսան իրականացնում է իր եւ տղան նաեւ եւ նաեւ որոշ չափով աղճիկը Ալիևների պես իրականացնում են հմուտ քաղաքականություն, իրենք անձամբ ռուչնոյե ուպրավլենի, օրինակ խուչուչի կուզենար, որ Իրան ու Մայรามիկին այդտենց հնարավորություն ընձեռվեր, բայց բնականաբար մենք հայ ենք, թուրք չենք, մեկ այդտենց boşի ցեղբաներով չենք զբաղվելու։ Սա Զեկուցումը Հնդկաստանի պես հսկայական հضور պետության ազգային անվտանգության ծառայությունը։ Ու ես թքել եմ Լյուբոյ Սորոսի ու Սորոսականի ճակատի մեջտեղ, որ գալիս է ու իր երկրին ծառայելու փոխարեն, ուզում է ինչ որ Սորոսի, որը ընդանուր առմամբ Թուրքիայի տարածքում Էրդողանի դեմ ինչ որ բան անելու հնարավորությունից զրկված այդ նույն Էրդողանի կողմից Բայց այնինչ որ Թուրքիայի շահերին ծառայում հուրքական կորպորացիաները իրանք առել են ու ինքը հնուհնազան Ձեր նման حيوان անասունների դիշովի փողերով առնելով օկտագործումը ին պետության դեմ, որով հետև ի՞նչ, որ հետև Զոհասեղանին դրված է Արցախը։ Ու Հնդկաստանը լինելով հսկայական պետություն, հսկայական տարածք ունենալով, հսկայական թվով ազգաբնակչություն ունենալով, երբեք չի ասի։ Գաշմիրը դրածք մնի վորքիլս ատկանը կարևոր չէ հոն Պակիստանցին գաբրե կամ Հնդի գաբրե քինես Աս հնդկական հասարակության մեջ ասպրունքները որ գլան անոր բաջարով է որ կաշմիրի մեջ հնդիկները հնդիկ դղામարտիկ հատգաբես իրենց ագրեսոր բադրիարքալ եւ միլիտարիստ գերբով գបան անոր համար չկա խաղաղություն պակիստանի եւ հնդաստանի միջեւ եւ ճիշտն ասած աս միջազգային հանրությունը շատ հոգնած է աս հնդկաստան բակիստան հագամարդության համար քիտես ասքան դարիներ գլաղոր վերջի վերջի օ հարկելի հնդիկներ հայրենագիցներ ես լարան ասենք խոսում արցողի մասին։ Այսպես բարբար որ ասում են, ինքը արցողը տենցը ներկայացնում, լարանել խուճուճնել սենցը ներկայացնում, լարանել խուճուճնել ՔՊ-ի հոգաբարձությունների խորհրդի ամཐավեն ու այս անանասուններին դուք մրեն սարկելեք, դուք վարչապետ, վարչապետի կնիկ, վարչապետի կնկա քթի խլինք ու դες նշանակել եք Հայաստանի Հանրապետության համար յանամ թե պատասխանատվություն քրող ինչ որ անանասուններ։ Okay? Կարևոր չի այնտեղ ով ա ապրում։ Աշխարը հոգնելա ձեր հակամարտությունից։ Հենց հիմա լույս եք։ Ու հենց հիմա լոծումը էսա փուլայիննա։ Զորքը հանեք, էսինչը տվեք իրանց, այնինչը տվեք իրանց։ Թողեք թող մի միլիոն թուրք գա ու ապրի Արցախում համակեցությամբ Արցախահայի կողքին։ Թողեք թող գան թող ապրեն արաբները, հա, Հայաստանի համար ոչ վտանգավոր արաբները թողքան հոն ապրեն, աննասուն զարե։ Ասումա իսպանական ворակի, իսպանիայից արաբներին berenք Հայաստան։ Դու դեպիլ չես, արա։ Տա գլենդել կյանք։ Գլենդել տարիք քան ուզում ես, տար։ Հայաստան մենակ հայ պտի մտնի։ Այս նույն գաղափարախոսությունը հայը վերջանա, հասկանում եք, հայը վերջանա։ Բոլոր մեթոդներն է օգտագործելու Թուրքիան։ Ցեղասպանությունն էլ հետը, ազգահարությունն է հետը, ամեն ինչ որ կարանի, սաղանում է։ Ես ուզում եմ անում դուք ինչ եք անում։ Մենք պետքա բոլորս լսենք Սերգ Սարկիսյանի ինչ, ինչ է բացատրում no, ապրիլյանի մասին։ Սրան համար չէի անում թե փողոց բագել։ Դες այդ արկիր չի ինչի ասում։ Նո, խո chứ դուրս է գելաշում իր կարխավիճակից ելնելով չի կարող ասել ամուլ սարի մասին իր կարծիքը։ Really։ Հիմա դուք վարչական ու վարչապետա վարչապետի Ամ ռեզիդենցիայում վերընկած չներ այդ առանձնատանը էլի տենց քուչու համբալ এনջոշնիցալն էի, ՀԺ-ի տենց էլ քուչու ջանտեր հայանալն էի, համի սաղ դոշով մոշով առի հավակվել էին Նարինե Աբգարյանին վրեդ կխփեիք, կգնայի կամուրսարը կփակեիք, չէ? Որտեւ ամուրսարը չի ձեր նպատակը։ Ամուրսարը እንչ անապաննա, որով դու հասնում ես Կարկավիճակի։ Հա? Քոչ Ջամփան դեպի Կարավարական անցնում, դեպի արձախ, անցնում դեպիտ, տինգան, է ամուլ սարով։ Թուրքի Ջամփան դեպի Արցախ անցնում է այն կարավարականով, որտեղ նստած է կո նման աննասուն խուճուճ դեպիտը, որը Էրդողանի տնյակ, բայց նա մակով Էմինեին դիմում է։ Հասկացեք տարբերությունը դรามար, այսօր իրանք այսինքն ամբողջ Facebook-ի օթը կեղտոտել են Նիկոլի Պապու Արտակնոցի паառոնակությամբ։ Համ Զարեհիցա գալիս Նիկոլի Պապի Արտակնոցի հոտ, համ էս հայրենասիրություն չապելու գործիկ փնտրող կորսված բանը։ Լիլիթ Մկրճյան կյանք, Баթոյանը Զարուհին, ինքը տենց կյանք տեսած աղջիկ է, տենց տենց ինտիմի գագատնակետին, տենց ինտիմային կյանքի Էվերես բարձրացած հելացա, իրա տուն ու մեկ էլ Ալեննեն տես՝ մյա դե իերուսի քա ձեր արանքները ինքը տես միゃ դարակ ունի իր տունը հա այնտեղ լիքը çapիչ գործիկներ կան դու գնա çapիչ գործիկներով բավարարվի դու մեր հայրենասիրությունը այն բանի տեղ մի դի դիր էլի եւ որ իրանք տես հանում çapում եք հետո հելնում եք այնտեղ ռեկլամե կանում ինքները ձեզ ըտե չի Հայ ոքին ու հայ միտքը գոտկատեղից վերևում է գտնվում բալիկ ջան բայց քանի որ դուք սաղը թուրքի հարեմի ապրանք եք դուք գոտկատեղից ներքևով եք մտածում ձեր մոսգերը ըտեղ է դեղ, ձեր կնանիքիդ մոսգերը այնտեղ է ներքևն է կոկոլինն ներք է հետույքում կո է դրա համար անտած հետույքը խորում է ոչ թե այդպես տգլոր ծեծված իր այդ հետույքով ինքը հələ լրված է իր պապուտան 100 մետը դրսից գտնվող արտակնոցի անցքում եղավ ու սաղի գլխի վերևը սորոսի արտադրած ճանջեր նվռֆռռում ու ժուճոկություն են անում։ Ու այդտենց պապուտան արտակնոցում վերընցած այդ ճանջան ժուճոկներով դու դուք ուզում եք լակալիզիրովցիան եկ ու ռաշիֆրովացիան եկ ասենք մեր հայկական ազգային ինքնության խոսքի կոմիտասի քելը քելեն։ Եը yeah. լուջեք ասում Դուք հենա որոշեք, քանի սերիտուալ եք ուզում, պապու, եդ, այդ ապապու արտակնոցը, այտենց մի հատ է տրանսգենդերի արտակնոց կողքները դրեք, մի հատ Զարուհի Բաթոյանի, որ Չերեսկալյասկա միանգամից այտենց այս տանսկի մեջ անի ինչ-որ անում է։ Միհա դի գիտեմ Սորոսի չի համար, հա, որոնդեղ կայֆերի տակ ընկնելու համար, ինքը այդ արտակնոցում նստածով, քանի որ նացիստ մեռնում այդ անասունը, ասենք այնը գազավայ կամերայի օպցիաննի, որ ինքը խոսքի մի 5 варіքան գազի կայֆերի տակ ընկնի, բան։ Դուզգա տենց այս իշխմտքերը արտա, այդի որ օքեյ է, որ 1000 հոգի մարդ կորոնավիրուսից մահացել է, բան։ Ատենց մարտը ձեր кайֆերը քթեգ էլի, տենց Նիկոլի Պապու արտակնոստները ո՞նց են է ձե զսպոնսորություն արած այդ բաները։ Նեոլիբերալան ասումները ասում, որ 37-ած սերքա, ամեն մեկը իր փայտուալետը պիտի ունենա, մարտը ձեր փայտուալետը սարկեք, ընկեք ձեր մեջ, բայց ձեր ձև չի, որ այդ туալետի վրա գրված լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետության առաջին տիկին, Հայաստ քանկ ձեր արտակնոցների վրա գրած ալնելու տրանսգենդերնոց, արտակնոց, լեսբիների արտակնոց, հա, զարուհու ինտիմ կյանքի кайֆերի սպեցեֆեկտների արտակնոց, գարդասիլիչի արտակնոց։ Էտա, ի՞նչ կա, դա պետքա, հասկա, եթե վարչապետ չես, ի՞նչն կարա դրան վրա գրեն վարչապետ, հասկանում ես, պիտի sense-ով ասեմ, ապառնակությունը ու անվանումը պետքա իրոցս բռնեն։ Ի՞նչ բռնում, դուք ոչ մինձի չեք բռնում։ Ոն այնի՞ չէլի որ ձեզ այդ արտակնոց են կայֆերի համար։ Մենք էլ تنس այն ինչ գաղափարախոսություն, որ մենք զգում ենք Արցախ ասելիս, Կոմիտաս ասելիս, Արևմտյան Հայաստան ասելիս, Մուշ ասում, Վան ասելիս, այ այդ ձեր թմբիրի մեջ ոնց ասեմ, այնքան պուճուր IQ-ի, որ դաշի չափի գործիք չկա այդ պուճուրի համար, հասկանում ես։ Անույսա։ Մենք չենք զոհաբերելու։ Իմ հողը, մեր նախնիներից մնացած հողը, Մենք տեր ենք այս հողին։ Մենք տերն ենք այս հողի։ Տեր ունի այդ երախեն։ Չեք դնելու Սատանի զոհասեղանին, չեք դնելու Բաբելոնի զոհասեղանին, չեք քարատելու։ Ո՞й ձեր Նիկոլի Պապուտան արտակ նոցի հոտը, չի թողելու, չի տալիս այն հիպնոսը հասկանում եք։ Հասկանում եք Նիկոլի Պապուտան արտակնոցը երբեք թող չפורծի համեմատվել այն ինչ որ խունքա որ ֆրանսիացին մինչև ի անվանումա papie d'aménie չפורծվեք անասուններ ու ինչքան այս այս հոթանած բաներ էսօր հայտարել են խուճուճը զարեհ էդ լիլիթը էլի կա երեկ են անտեր վիկտոր յենգիբայը մեռելեմ 15 միլիարդ դոլարով ինչ-որ սուտուրիստական եսիմինչեր են ստեղծել ու բան այս撒 Նիկոլի Պապու տան արտակնոցի ապրանքա Որ պետքա ձես ծրի այն սիրուն անուշ հոտով մաքուր օթով զուտ հայկական արցախից ու արևմտյան հայաստանից ու սփյուրքից էտա Ոչ տոնտվեք ոչ եսի ցասում ապրեք ոչ մի բան ոչ մի բան տերորիստների հետ բանակցություններ չեմ վարում։ Տերորիստին ասում են՝ դու հայվան ես, դու կաճ, մուտիլովչիկ, աննասուն, ոչիլես, պապու տարտակնոցում լրված։ դու չես կարա իրա այդ խոսած ոսկեգենիկ հայրենով։ Ինքը դավաճանն է։ Ինքը ոսկեգենիկ հայրենին սպանողն է։ Վերցրել է ոսկեգենիկ հայրենին, դանակը պահել այսպես բոխաղին։ Ասում է դե ասա, որ ես վարչապետ եմ, որ կոկորտը չկտրեմ։ Որամը պետքա ըլնի իմ նման սպեցնած, որ տես դանակը պատի իրա վախտ, այսենց ու գյուլումա ճակտին, այն սատկացնում է, որ ոսկեգենիկ հայրենին չի թողում, որ ինչ որ մի հատ խիղ առնասուն, իրա կոկորտը ճռի խոսքի։ Չի ըլնելու։ Այս է պետքա անենք, այս պետքա։ Պետությանը, լեզվին, patմությանը, ցեղասպանությանը, պանջատիրությանը, եկեղեցուն, ազգբանակին, հողին, տեր։ Всё, ուրիշ բան պետք չի։ Ոչ ճուզվեք, ոչ մտածեք խուճուճի, ինչ ասացիք, ինչ գրող ուցավենի հաշվարկված է, ինքը սովոր է։ Այս արտակնոցում լրված անանասունները սովոր են, որ այդ արտակնոցի մեջի եղած ճեղածը իրանց երեսին ցխկվում, ոչ միայն երեսին, իրանք դրանից հաճույք են ստանում։ Աբսոլյուտն է պետք չի իրանց որևէ ձևով ռեակցիա տալ։ Դուք տարածեք խոսքը այն մարդկանց, ովքեր ապրիլյանը կրվելեն, հաղթելեն։ Բանակցեն գործընթացում դիվանագիտական մեծ օկուտներ են արձանագրել Հայաստանի համար, այնտեղ էլ որտեղ բացնա, այդ բացի համար ճիշտ քննադատություն եւ այ այդ սխալների կամ բացերի վերականգնում իշա Հայաստանի իշահ pedakanության։ Ուրիշ ոչ մի բան այդտեղ սեղանին դրված չի։ Ուհա, հարգելի vartheta, այս հողմը ձեզ ուտելու է։ Այս մեր ազգային զարթոնքի հողմը դուք եք զոհասեղանին հայտնվելու այ vont'u ten satanen khorranteri pes surp mikaila arkhangelosi kogmits kerav u satkets u minchev him ay enture vor irasas zakh ts'nki mec asas kokhela atens thopal thopal havay mana gali ay zer kokol atopal thopal ha patakanchi vor han plastkastopa demk simetrik chi a tamna shayra sax tsurra dazhe hetevna tsurr inchkachka saxses tsrva tsa otev satanik keratsa u taratsa այ ընկնելա նույն այն զնդանը որտե վերընկած լալահարաջ հա ես իmkանի հազարամյակ իրա չգիտեմ վերքնա լպստում այ այդ ծծմբաթույն ան ան է այդ զիբիլը եղավ հայաստանը սատանի փայ չի դառնալու սորեսը դարըլ է չի նշանակում հայաստանը պետի դառնա հայաստանը կանգուն ու այսինքն սատկացնելու է ձեզել դր սատանին այսքան բան մերսի որ լսեցիք ես զե շատ եմ սիրում այսօր էսօրվա լայվըս հը պաչիկներ ձեզ հաջողություն